Հե, ժողովուրդ ջան, էս էլ մեր անտառամուտ գյուղը։ Էս գյուղի անունը բոլորիս հայտնի է որպես Քոլագիրան։ Դե մեկ-մեկ որ ասում են որտեղանցի ես, ասում ենք Քոլագիրանցի ենք, որ ասում ենք անտառամուտցի ենք, շատերը չգիտեն։ Գյուղը հիմնադրվել է 1870 թվականին։ Բայց մի քիչ ծխոտ է։ Էս բնությունն ու էս ամեն ինչը որ նայում ես, վայելում ես, տվյալ պահին էլ դե իհարկե անձրև ա գալի։ Ես կհամեմատեի էս պահը, որ Լոռին տարվա 12 ամիսներին պլյուս մի հատ էլ ամիս Լոռում կարաս ամեն ինչ վայելես։ Սենց ասած Լոռին ոնց որ 13-րդ ամիսն եղնի, էլի։ Ստեղ ամեն ինչ կա։ Ձմեռը կարող ես ձմեռ վայելես։ Ամառը ամառ։ Մի խոսքով, մեր Լոռին շատ հրաշք է։ Ասենք, քանի սեր ա բերել էս գյուղ ու քանի սեր ա տարել էս գյուղից։ Ու ինչքան մարդ ա էս գյուղից գնացել, ու ինչքան մարդ ա եկել էս գյուղ։ Խի եմ դա ասում, որովհետև այսօր շատ գյուղեր դատարկվում ա, գյուղերի սերը սենց ասած կորում ա, էլի։ Մեր գյուղերը սենց, չգիտեմ, դատարկվում ա։ Բայց արի ու տես իմ նման մարդիկ ու ձեր նման մարդիկ, ովքեր որ շատ սիրում են իրանց գյուղերը, ովքեր որ, չգիտեմ, հեռու են, մի օր հետ կվերադառնան, ոչինչ։ Բայց արի քեզ ցույց տամ, թե մենք որ գյուղում ենք հիմա։ Մենք խոսք ենք տվել, որ ամբողջ Լոռվա մարզի բոլոր գյուղերը ցույց ենք տալու։ Ովքեր կցանկանան կշփվեն մեզ հետ, ովքեր չէ, բայց մենք գյուղերը ցույց ենք տալու։ Արի, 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 քայլենք գնանք այս գյուղաց ոնց հետ, թե կհանդիպենք, կշփվենք, թե չենք հանդիպի, չենք շփվի։ Բայց մինչև էս դու էլ մի հատ ասա որ գյուղում կլինեմ, մի հատ գուշակի։ Կամ եթե դու տեսնես, որ ես որ գյուղում եմ, դու այդ գյուղի մասին գրի ինչ գիտես, ում ես ճանաչում, ում կուզեիր տենայիր։ Օրինակ, ասենք Սուրո պապին, եթե սենց ասում եմ Սուրո պապը, ոչ մեկ չի ճանաչի։ Այս էս ուժեղ մարդ ա խոսքի։ Սաքոն, մեր հնգեր, ասենք Մացոյի հերն ա, սաղ ճանաչում են։ Դե մի հատ ցույց տամ գյուղը որտեղ ենք լինելու։ Այս ա մեր հրաշք գյուղն ա։ Այս ձորը որ ուզում են սոկոն ուտեն, չէ՞, անտառի սոկոն, ասում են եթե Քոլագիրանցով խաղացնա, լավն ա։ Вообще մնացածին էլ ա լավը, պրոստը այս Քոլագիրանի այդ սոկոնն այնքան համով ա։ Արա մնում ա այս գեղը մի նլի աս եկեք այդ Քոլագիրանի սոկոնից ուտենք։ Տնական արախ բան ման։ Հլա տենանք կլի տենց բան, թե չի լի։ Ես վիդեոյի վերջում կասեմ, մեզ հյուրասիրեցին, թե եկանք սենց էլ հետ գնացինք։ Անտառամուտը մենքան, անտառամուտ էլ ասում եմ, Քոլագիրան տեղ այնքան լավ օր էր այլել։ Գիտեք, քանի Քոլագիրանցու առիթ եմ նվա։ 64 մասնակից ա ունեցել պատերազմին, Անտառամուտ գյուղից։ 44 օրյայից էլ կա։ Եղանակը մի քիչ վատն ա, անձրև ա գալիս, բայց դե ես օրինակ սիրում եմ այս եղանակը։ Խի չենք սենց մարդկանց էլ նկարում, բան անձրև ա գալի։ Այն պուճուր երեխեքն էլ չկան, որովհետև ծնողները այն որ ոնց ա, չէ՞, մենք սաղս է փոքր վաղ գնում էինք ցեխերի մեջ վազում, բան, գնում էինք տուն տնեցիկ ծեծում էին։ Լա մի հատ գրեք, հետ ծեծեք կերել։ Տենց ցեխոտ մեխոտ տուն եք մտել, ձեր ծնողները ձեզ ծեծել են, թե չէ։ Էդ մի հատ ասեք տենանք։ Բա ոնց չգաս այդ քաղաքի հետ, այդ ղժը-բժեից կտրվես ու գաս էս վայելես էս ամեն ինչը։ Դա ինչ լուռ, հանգիստ։ Մի պահ մտածում ես քնած ա գյուղը։ Կպցրինք ոնց որ։ Պլեչն էլ կպավ, էլի։ Է, Ժորա ջան, էս Ժորան, էս 30 քանի տարեկան ա, հլարը ամուսնանա։ Թե ինչ եք քթել անկնիկ ապրը մեկ արա, ամուսնացեք էլի, ես գեղեմ քանի չամուսնացած կա։ Նա մի հատ գրեք էլի ով չի ամուսնացած։ Ձեր հերիք այս հրապարակն էլ վերել են սարքել են, այս երեխան սմար են սարքել է։ Որ ամուսնանաք, ձեր երեխեքը գան չի խաղալ։ Ենք ախպեր ջան։ Այս գեղը շատ ընկերներ ունեմ, Քոլագիր անտեղ։ Պրոստը կեսն ամաչում ա նկարվի, կեսն ամաչում ա խոսա, բայց մի հատ ուժեղ ընկեր ունենք, անունը Մոժոյ ա։ Հումորը տեղը, մի հատ վերջն ա ինքը, բա Աշոտիկը, բա Աշոտիկին ով չի ճանաչում, արա։ Վերջն ա, վերջը։ Էդ տունը շինված այնպես գալիք դեմք ա, էլ ասելու չի։ Գեղացու պես արդար ու մաքուր մարդ։ Պրոստը մի ոչ մեկ սաղ տանն են, դե ցուրտ ա։ Հաստատ պեշկը վառել են, պլեճը դրել, առանց մեզ էլ ուտում են այդ պլեճը։ Էս էլ մեր Գարեկի անոր տունն ա։ Այ էս դեմի տունը Գարիկյանոր տունն է։ Գարիկ սել ա ուտող խմող տղա ա։ Բայց էս հավի բդերը կարելի ա կոնկրետ ուտել։ Մինա ոչ մարդ դիտենալ ոչ էլ ենա։ Սաքոյի գոմը, տրակտորը, լուռ, լուռումուչ կանգնած։ Բա չէ։ Բա որ ասում եմ, էս ցուրտ եղանակին սաղ տուն են մտել ու պլեճ են անում։ Ամինը չկա դուռը բաց հանի գլուխը հանի պատուհանիցը կամ ասի, «Ա, տղեկ ջան, էդ ինչ եք անում, հլա եկեք էս պլեճիցն ուտենք»։ Էն որ ասում էի Ժորա, Ժորա չի ամուսնացել է ինքն է։ Գնամ մենք ետևիցդ կգանք։ Դու ինձ չես հիշում։ Ինձ չես հիշում։ Տեղն ա։ Ժորան շատ եմ պատմել։ Ձեր գեղից երկու մարդ, մանում Երևան ապրողներ են, ելեմ գալիս են գյուղ իրանց հարազատի տուն, հետո որ հացմաց են, ման ավեք լսում են իրանց կյանքը պատմելը, ասում ա, այս ինչ երկիրներն եմ գնացել, Ռոսիա եմ գնացել, Ֆրանսիա եմ գնացել, Էմինն էլ ասում ա, Կանադա եմ գնացել, չէ, դե մուր եմ գնացել, պատմում են, ասում են, բա դու ուր ես գնացել, որ ես լավ աշխարհ ման եկել, ու սկսում ա իրար հետևից ասում։ Յազլու Մուրատ գյուղ տակ տալա գղտայ տալա մատնի ու Բարև ձեզ, բարև ձեզ, ոգի ջան։ Ասում ա, բոլա, բոլա, մեզանը շատ ես դե։ Էդ էլ մեր հանգստանալու տեղը։ Հետ էս արտը, սարերը մը, չոլերը մը, ահագի վաղ իրար հետ հանդու չոլ են, լսի տենց են ասում, հանդու չոլ են կարել։ Էդ հետաքրքիր պատմություն ա, քեզ էլ պատմեմ։ Իմ հորս մոքիրը շալվեցիր։ Մոշան Լադոյի քիրն էր։ Եննա գնում են Փամբակ, իրա ի քիրն էր, Սարմուսախլու ամուսնացած էր։ Դե քվոր մարդը տանում ա Փամբակում խանութ ալն, այնտեղ առևտրի։ Հետո գալիս ա առևտուր, նայում ա աչքով անում խանութպանին, ասում ա, սրանից փող չվերնես։ Փող չի վերնում, գալիս են գեղստի, ասում ա, ժողովուրդ գնացի Փամբակ մի խանութ կար։ Ա, փող էլ ասա, տվին ու տվին։ Ժողովուրդը դուրս են թափում, գնում Փամբակ։ Խանութը սկսում ամեկնի ասում, Վերոնիլը դուրս գալու վախտը խանութպանը ձեռին մետր ալամ։ Առաջնեում փակում, ասում ա, լավ, պես ուր եք գնում, ա, փող էր նոթ կա։ Բանը իմացել ենք, որ սյան փող խանութը։ Դրա համար պետք է գնացեք։ Էս էլ Իմ անսպասելի եկար։ Բա անսպասելի դե ինք գալել։ Դե որ շուտ ասել էի, գառը կմորթեի։ Գառի ծնգանք էլի։ Անշկաթողլի կդառնա։ Այ ձենը դզումը։ Էս էլ տնական են, էլ այն ստյան պհած խոզի սալն ա։ Ես ուտեմ դու նայ։ Բա ինձ գիտես մենակ կարտոլ ուտելով, ա։ Այսօր մակարոն չկերանք էլի փաստորեն։ Մորի ախպեր որ ասեմ մեզ լավ են նայում, ստի ասում եք չէ։ Չտեն նայել, մարդ չտենք։ Էս են սև կադրներից, էլի եմ որ սենց կարմիր լույս այս տես ասես վառի դի, ու միսա ես ուտեմ թե տամ քեզ։ Վեր տամ։ Հա, ան, ան։ Բլդրղանա հետ էլ մայմեխի, դու մայմեխը մեղել ես։ Մայմի կան, հեյ։ Այ ձենը դզումը։ Ամինն էլ լցրու։ Մուրազ ա, մուրազ։ Հա, բա, լա մի հատ լցրու ձենը։ Վայ։ Ջան։ Դե դուք հլե գնացեք պետական կամպոտ խմեք։ Մի հատ էլ։ Ջանա։ Դե լավ, բա ով դե հանք։ Ժորա, Չեմ խմել։ Ժորա, Չի խմում։ Ժորան ոչ խմում ա։ Խմող է ես։ Ես որ չխմեմ հիվանդ եմ։ Կարող ես, բան կիրս ասում ա, ախպեր ջան, մի խմի էլ ինչ կրի։ Ասում քիա ջան, բա դու խի ես դե խմ։ Ասում ա, դե որ չխմեմ, լավ չեմ։ Ասում դե ես էլ օր արա չեմ խմում, ես էլ չեմ լավ։ Լենց որ Լավ բաներ եկացել եք։ Համեցեք, նստեք, եղեք։ Արաղը շատերի համար պրոստը ռորվելու միջոց ա, մեր մոտ ապրելու ձև ա, էս էլ տնական ա։ Պապի քաշած արաղն ա։ Բա։ Դե մենք նստենք հաց ուտենք։ Օպերատոր ջան, մեր ամբողջ թիմ ջան, եկեք նստենք հաց ուտենք, լավ։ Արի, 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 արի։ Ցուցադրվում ենք ինչ-որ տեղ, մի բան ուրախանում ենք մի տեղ, չենք ուզում, խուսափում ենք որ նկարվենք, բայց ամեն դեպքը էս էլ ժողովրդին պահելու մի ձև ա։ Մեր ազգը ոնց որ սթրեսների մեջ Տառապող ազգ ենք։ Ես էլ հանգստացնում ժողովրդին ինչ որ տեղ։ Միանշանակ։ Մեն ուխան։ Մի որ քու նկար արդեն տենում եմ, դե կարգին ճանաչում։ Հավես ես գալիս, ասում եմ Մարտինն է։ Ջան, ցավոտ տալ։ Ապրումները այդ մարդի հետ պահել փոխվում, ասում ես, այս ինչ լավ բան է։ Լավ, որ ասում ենք լորի, լավ մարդկանց հետ թող միշտ կապերներս պահող ենք, իրար սիրենք, իրար հարգենք, դա մի էություն է մարդի մենի, որ այս կյանքը կա, դեռ իրար կան մարդիկ հարգում են, սիրում են։ Մարդիկ մի քիչ փոխվել են, մեկ-մեկու հանդեպ սառնացել են, բայց ամեն դեպքում էլի լավ մարդիկ կան։ Լավ մարդն այսօր կարմիր գրքում է գրանցված, բայց թող շատանանք, այդ կարմիր գիրքը հեչ չլինի։ Իրար սիրենք, հարգենք մարդիկ ջան, թող քու դուխն էլ տեղն էլի միշտ ինձ հավեսով ռիսկ Ջան, ցավը տեղ տանը։ Դուռն էլ բաց անես, բարեկամին էլ, հարևանին էլ։ Բալի հաջորդը օրինակ ծառայեք մեր հրսանքին գանք։ Ինչ ասեմ, ցավը։ Դուռը բաց։ Իրոք, այն բարությունը, որ մենք ուզում ենք, ամբողջ թիմը կա, ֆոտո կա, վիդեո կա, ադու ամուսնացի, DJ կա։ Ես արդեն լավ եմ, ես ինչ անուշ օր ա։ Առավոտի